Ստեփանակերտի թիվ 8 կրթօջախում գործող քաղաքային մարզադպրոցում ենք մարզական նոր գույքը կարծես իր հետ նոր շունչ ու եռանդ է փոխանցել Արցախի մարտարվեստի ասոցիացիայի մարզիկներին։ Սովորական մրցակցից հենց պարապմունքները տեղափոխելով արդեն ռինգ զգում են տարբերությունը եւ տարածության եւ կողմնորոշվելու առումներով։ Ինչպես տեսնում ենք, այս պարապող մեր տղաների համար մեծ նվեր է ստացվել Կրասնադարձի մեր համերգրացի Հենրիխ Գրիգորյանի միջոցներով եւ այս հոյակապ ռինգը արդեն մեր բրոնզկամարտի եւ մյուս մարտարվեստի ձևերով հիմք կծառայի կարողանան համապատասխան մարզումներ կատարել եւ ասել է թե իրենց մարպետությունը ավելացնելով կարողանան նաեւ մրցակից լինել տարբեր առաջնություններում։ Ստեփանակերտի քաղաքային մարզադպրոցին պրոֆեսիոնալ ռինգն վիրաբերելու մտահղացումը մեր հայրենակից ռուսաստանաբնակ գործարար Հենրիխ Գրիգորյանինն էր։ Բարերարի նպատակը մեկն է՝ նպաստել սպորտի զարգացմանը հանրապետությունում։ Ուղղակի տեսնելով մեր մարզիկների ելույթներն ու ձեռքբերումները միջազգային ասպարեզում, ինչպես նաև տեսնելով, թե ինչ սուղ պայմաններում են նրանք անցկացնում պարապմունքները, որոշեցին նման մի նվեր մատուցեմ։ Դա իմ սեփական միջոցներով եմ նախաձեռնել։ Հենրիխ Գրիգորյանը սպորտի մեծ սիրահար է, նախկինում էլ մարզիկ էր, այնպես որ լավ է գիտակցում սպորտի դերը սերնդի ճիշտ դաստիարակության հարցում, նաև ծանոթ է այդ ոլորտի նրբություններին։ Մարզական աշխարհում մեծ ձեռքբերումներ ունենալու կարևոր հանգամանքներից է մարզադահլիճի պայմաններն ու համապատասխան մարզագույքի առկայությունը։ Բարերարը սակայն մտադրված է չսահմանափակվել այս նվիրատվությամբ, ունի մշակած ծրագիր, որը միտված է Արցախում ոչ միայն սպորտի, այլև մշակույթի զարգացմանը։ Նախ եւ առաջ ուզում եմ ողջ աշխարհին ներկայացնել Արցախի սպորտն ու մշակույթը իրենց առանձնահատկություններով։ Ես սիրում եմ սպորտը եւ հետեւում եմ մեր մարզիկների ելույթներին միջազգային տարբեր առաջնություններում։ Նկատել եմ այդ մարզական միջոցառումների ընթացքում մրցանակային տեղեր զբաղեցնողները հիմնականում արցախցի մարզիկներն են, բայց ցավոք միջազգային ասպարեզում առայժմ չեն կարողանում հանդես գալ Արցախի դրոշի ներքո։ Այդ տհաճ երևույթը ինձ հոգեպես մաշում է, առավել եւս որ արմատներով արցախցի եմ։ Դա սխալ է, չի կարելի սպորտը խառնել քաղաքականությանը։ Սպորտ это не бизнес, это не политика. Нельзя их путать друг с другом. Բարերարը վստահ է կգա եւ այն ժամանակը, երբ մեր մարզիկներն աշխարհի առաջնություններում կներկայացնեն Արցախի հանրապետությունը, իսկ մինչ այդ սպորտի եւ մշակույթի զարգացման ու տարածման համար մեծ աշխատանքներ է պահանջվում։ Հենրիխ Գրիգորյանն այդ առումով արդեն որոշ քայլեր է ձեռնարկել։ Вот на рынке написано мои телефоны, данные. Это будет открыть счёт. Ահա ռինգի վրա գրված են իմ հեռախոսահամարներն ու տվյալները։ Կրասնոդարի շրջանում բացել են ֆոնդ, որը միտված է Արցախում սպորտի եւ մշակույթի զարգացմանը։ Շուտով նաեւ բանկային հատուկ հաշվի համար ու կայք են բացելու։ Հետաքրքրվողները անկախ նրանից մասնակից են թե ոչ, օրվա ցանկացած ժամի կարող են զանգել ինձ կամ մտնել կայք, որտեղ էլ տեղադրված ու տեսանելի է լինելու բոլոր տեսակի դրամական փոխանցումները։ Ես հուսով եմ, որ հայերն անտարբեր չեն լինի այդ գաղափարի հանդեպ։ Լավ եմ ճանաչում ազգիս, ինչպես որ հայն է սիրում իր հայրենիքը, դեռ ոչ մի ազգության մեջ չեմ հանդիպել։ Я знаю свою нацию больше, чем армянин любит свою родину. Я ещё такого не видел. Геннадий Еремян, Արտավազդ Գրիգորյան, օր